գտել է արբուզ, վստահաբար, ու շատ շատ սիրուն է։ Երբ որ ինքնաթիռը անցնում է գլխից վերևով, և ինձ համար դա ոնց որ ամբողջ աշխարհը կանգնի, ամբողջ ժամանակը կանգնի, ու ես զգամ, թե ինչքան փոքր եմ համատած այդ ինքնաթիռի, ու երբ որ ինքը բարձանում է իմ գլխի վերևով, ես միշտ մտածում եմ, որ ինչ-որ մարդիկ, ովքեր որ նրանով ճամփորդում են, կամ ինչ-որ մի հատ նոր երկիր են տեսնելու, կամ ինչ-որ մի հատ նոր կյանք են սկսելու, Ճանապարհությունը սկսվեց 2017 թվականի մայիսին, երբ որոշեցի, որ պետք է 1 տարի ճանապարհեմ աշխարհի շուրջ։ Այդպես սկսել եմ Նյու Յորքից, շրջել եմ ողջ Հյուսիսային Ամերիկայում, հետո Հարավային Ամերիկայի տարբեր երկրներում։ Մի պահ եկել էի Հայաստան, որպեսզի արդեն հետ վերադառնայի Ամերիկա, որտեղից էլ պետք է ճանապարհությունը գնար Նոր Զելանդիա ու դեպի Ասիա, բայց ինչպես պարոն Փաշինյանն է ասում, խցանվեցի Հայաստանում։ Այսօր ես իմ քայլն եմ անում ընդդեմ Սերժ Սարգսյանի 3-րդ ժամկետի և ընդդեմ ՀՀԿ-ի։ Եվ այսօր ես սկսում եմ քայլարշավ Գյումրիի Վարդանանց հրապարակից դեպի Երևան, դեպի ազատության հրապարակ։ Մարտի 31-ին, երբ տանից դուրս էին գալիս ու գնում դեպի Գյումրի քայլելու, հստակ ասեցինք, որ հեղափոխությունից հետո նոր կվերադառնանք տուն։ Կար շատ հստակ ընկալում, որ սա արժանապատվության խնդիր է, Սերժ Սարգսյան արժանի չի մեզ ներկայացնել, հա, իսկապես հետպես, այսինքն երբ որ դու զայրանում ես այնքան, որ պարտադրում ես քո իրավունքը։ Ասում էին, դե Սերժը այդքան ուժեղա, որ չի լինելու դժվար հակակշռող ուժ չկա, բան ես բոլորին ասել եմ, որ հակակշռող ուժը հենց ամեն մեկն է, ու հակակշող ուժը ժողովուրդն է, որ ժողովրդին պետք է ուղղակի տալ են այլ ընտրանքը, որ իրանք հստակ հասկանան, որ գնում են այդ փոփոխության ու մեզնից է կախված, ու ես ասում եմ, որ հնարավոր է։ Այդ պրոցեսը քո մոտ գալիս, որ դու հասկանում ես, որ այդ շրջակա միջավայրը, որ կա, դու իր այդ ներդաշնակ չես, այնպես որ դու զգում ես, որ դու էլ չես կարող հանդուրժես, հաշտվես այդ անարդարության, դու ուզում ես ինչ-որ բան անես, այժմ նա ասում է, it's time to restart. Ընկերներիցս մեկը մեր այժմյան Սփյուռքի նախարարը ինձ հրավիրեց իրենց հերթական հանդիպումներից մեկին, որի ընթացքում արդեն քննարկվում էր 14+4 ինիցիատիվան, որն էլ հետագայում վերաճեց իմ քայլը նախաձեռնությանը ու նաև հեղափոխությանը, ու այնտեղ քննարկվում էր ինչ քայլ կարելի է անել, ինչ պետք է անել, որպեսզի ինչ-որ բան փոխվի երկրում։ Ես այդ իդեան շատ այն ժամանակ ոչ ռեալիստական, բայց գոնե ռոմանտիկ ու սիրուն համարեցի ու միացա այդ շարժմանը։ Քայլելու գաղափարը առաջացել է Սփյուռքի նախարար Մխիթար Հարաբեցյանի մոտ, հետո ներկայացվեց վարչությանը հենց այս սենյակում, այդ ծրագիրը վարչությունը հավանություն տվեց և սկսեցինք նախապատրաստական աշխատանքները, դա երևի մարտի սկիզբն էր արդեն։ Մեկնակի նախորդ գիշերը մենք հանդիպել ենք և պայմանավորվել ենք, որ համագործակցում ենք, իրար հետ խորհրդակցելով միասին կազմակերպում ենք հետագա աշխատանքները։ Մի քիչ բանավեճ տեղի ունեցավ այդտեղ, ես ունեի իմ դիրքորոշումը, որ չպետք է մենք խոսենք հակաբռնության մասին, մենք պետք է խոսենք զուտ, որ խաղաղ լինելու պայքարը, իսկ Նիկոլ Փաշինյանը ասում էր, չէ, պետք է հենց այդ էլ պետք է շեշտենք, որ չի լինելու որևէ հակաբռնություն, ու ես կարող եմ ասել, պրակտիկայում ես ընդունեցի, որ ինքն էր ճիշտ։ Սերժին ասում ենք, ոչ, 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 ոչ
հավաքել եմ այս 13-ից մինչև 16 տարեկան այս փողերը, սի հունական, հա։ Սիս հայկական, այս մենք ենք սարքել, այս հինը։ Սեր ես ռուսական ցարական փողերը, հա։ Պատմությունը, որ սիրում էի, դու այդ հնագիտությամբ էի հետաքրված, ստեղ ես ունեմ այդ բաները, սա ցույց կտամ, տանք որտեղը։ Այս ինձ նվիրել են Պևումների ժամանակ, ոսկորները։ Ես փոքր ժամանակ սկսեցի զինվորական էի ուզում դառնալ, հետո ֆուտբոլիստ, հետո հնեաբան, իսկ հիմա այդպես վերջնական չեմ կողնորոշվել, հլա, հլա, դնենք ոնց կստացվի։ Առարկա ունենք համաստանում, որ 6 ամիս ստեղից, 6 ամիս Վրաստան, Ուկրաինա կամ Բելարուս, տղաներից մեկը, որ այնտեղի հայը, այստեղ ինքը եկել էր այդ առարկա, ու ինքը ասաց, «Ա ձեր մոտ կոնե Ուկրաինա թող չկա»։ Ու հիմա այդ միտքը եկա, որ ինքը ինքը ցույց տալիս, ինքը առաջի հայացքից ուղղակի ասում, «Քանդե Ուկրաինա թող տա»։ Բայց ինքը խոսում է համաստանում արժանապատվ պայմանների գործան մասին, ինքը խոսում է համաստան ուսանողի զուտ հարմար տարածքի մասին, եթե դու նաև չես կարող մտեղ օգտվես այդ առաջին անհրաժեշտության բանից, սա բարդը պատկերացնում, որ այդ համալսարանը ուսանողի երկրորդ օրինակ տունն է, ոնց որ հաճախ մենք ասում ենք։ Ինքը խոսում է ռեսուրսների ծախսման մասին, ինչպես է ռեսուրսները ծախսվում։ Օրինակ զուգահեռ թուղթը համալսարանում գրված է 170 դրամ այդ զուգահեռ թուղթը, այդ թուղթը չկա։ Ուսանողները հանդիսանում էին Հայաստանի հասարակության մի հատ հատված, ովքեր ճշգրիտ են երկրում իրավիճակից ու ցանկանում են իրենց մասնակցությունը, այսինքն կոպտացած համապետական կուսակցություն բոլոր նախարարներին ստեղծեց, որ մենք լավ կազմակերպեինք դասատ։ Գորգետով հիլելույա դասատու դասատու մենք ուզում ենք այսօր հանդիպել քաղաքական գիտության նախարարի հետ։ Ողջունում եք ժողովուրդ, ողջույն։ Ողջ ենք մնացել ջաջուրից հետո ժողովուրդ։ Ջաջուրում գիշերակացներ երևի ամենադաժանը քայլերի ընթացքում, եւ գիշերը մտածում ենք, որ այս գիշեր եթե հաղթահարենք, ուրեմն հեղափոխությունը միանշանակ կհաջողվի։ Այդքան ցուրտ էր այդ օրը։ Երբ որ մենք մեր ռեժիսերի նախաձեռնությամբ սկսեցինք մեր ցույցերը, ես առավոտյան լսեցի, որ Նիկոլ Փաշինյանը պետք է դուրս գա քայլ արշավի։ Ես ամբողջ սրտով մինչև գիշերվա հազարը հիշում եմ, որ իրենք ջաջուր գյուղում էին, ես զանգում ու ասում էին ընկերներից, խնդրում եմ եկեք գնանք միանանք։ Երբ որ մերժի Սերժին նախաձեռնությունը ակցիաները սկսեց Երևանում, քաղաքացիական պայմանագրի կուսակցության թիմը, այդվում նաև շատ ակտիվիստներ, իրանց մոտեցան, մարդիկ ճանապարհին իրանց միացան, սկսեցին Գյումրիից գալ, այսինքն զուգահեռ պրոցեսներ։ Ես ամեն տեղ, ամեն երկրում, ամեն քաղաքում, թե Հայաստանում, որին ծննդավայրն է, թե չգիտեմ Եվրոպայում, թե Հարավային Ամերիկայում, թե Ասիայում, ես ինձ զգում եմ ինչպես իմ տանը։ Իսկ թվում այն ընկերները բոլորը ինձ գիտեն, որովհետև ես միշտ բաց եմ ու միշտ ամեն ինչի մասին ասում եմ, ես շատ քիչ գաղտնիքներ ունեմ։ Մենք որոշեցինք ու հասկացանք, որ ինչ-որ մի բան պետք է անի, որ մարդիկ անդադ մեր մասին խոսան, որ մարդու մարդուց խոսակցությունները շարունակվեն ու լիքը մարդիկ իմանան, որ այսպիսի բան նախաձեռնվում է։ Ունեցել ենք մի քանի տարբերակ անելու, 4 ընկեր ենք եղել, ու վերջում եկել ենք այս եզրահանգման, որ պետք է հենց Սերժ Սարգսյանի ընտանիքի գրպանին կպնենք, որը որ արագաչափ փակելն էր ու ուշադրությունը ավելի շատ կգրավեր, քան թե ինչ-որ ուրիշ ակցիան,
ու մենք արեցինք դա գիշերով ու ինչու հենց վարտիկով, ինձ թվում է բոլորին շատ հասկանալի է, որ մարդկանց թողել են միայն վարտիկով, մենք վերջին վարտիկն էլ տվեցինք։ Գնացի աշխատանքի, մայրիկը զանգեց, ասեց ոստիկաններ են եկել մեր տուն, 5 հոգի, հիմա գալիս են քո աշխատանքի տեղ։ Զանգը հարեց ինձ Նիկոլ Փաշինյանը ու ասեց, որ ցանկացած իրենց ոստիկանության ճնշում անպատիժ չի մնալու ու մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ոստիկանները այլևս քեզ չանհանգստացնեն ու որոշեցինք այսպեսի մի բան, որ եթե ինչ-որ ակտիվիստին կպնի ոստիկանությունը, Նիկոլ Փաշինյանը կամ արագաչափը կպակի կամ կպակի ճանապարհը։ Սիրելի հայրենակիցներ, մենք իրականացրինք այս ակցիան ի պաշտպանություն քաղաքացիական այն ակտիվիստների, ովքեր իրենք էլ այս արագաչափերի դեմ գործողություն էին իրականացրել եւ հետապնդման էին ենթարկվել ոստիկանության կողմից։ Ներժի Սերժինի ժողովրդով գնացինք իմ քայլի ժողովրդին հանդիպելու հրազդանում ու ամբողջ ճանապարհին մենք դնում էինք այդ ստվարաթղթից պատրաստված այդ Մերժի Սերժինով հարմարանքները, որ փակենք արագաչափերը ու շատ ուժեղ քամիներ տանելու կամ ինչ-որ գալուին անելու էին ու մենք ինչ արեցինք, մի հատ հետաքրքիր այդ քաոտիկ իրավիճակը պետք է, դա ուղղակի չենք ասում քաոս պետք է ստեղծել, դա գործողություն է պետք անել ու մենք գրում էինք, որ Արարատի մարզ, բայց մենք հրազդանում էինք 15 րոպե հետո նոր արագաչափ էինք փակում, գրում էինք հասանք Վայոց ձոր ու ոստիկանությունը ես վստահացնում եմ, որ չեն հասկացել որտեղ է այդ ամեն ինչը, իրանք մտածել են, որ մենք դեպի Սյունիք ենք գնում։ Սիրելի ժողովուրդ, այսօր ապրիլի 13-ն է մեր քայլարշավի 14-րդ օրը եւ մենք գտնվում ենք Երևանի մատույցներում եւ այսօր մտնում ենք Երևան մայրաքաղաք։ Ինքնաբուխ նկարագրում է հենց այս հեղափոխությանը, ու ընդհանրապես նույնիսկ քաղաքական քայլերն էին շատ ինքնաբուխ ողջ ընթացքում։ Իհարկե պլանավորված էր, բայց ոչ հեղափոխություն, պլանավորված էր քայլել, դեմ գնալ ռեժիմին, դեմ գնալ Սերժ Սարգսյանի որպես երրորդ վարչապետ ընտրվելու հանգամանքին, փոխել քաղաքական վիճակը, բայց որ դա կվերաճի հեղափոխության, դա հաստատ պլանավորված չէ։ Առաջին երբ որ մենք գնացինք, համոզված էի, որ 100% մենք հաղթելու ենք, չգիտեմ ինչպես, բայց հաղթելու ենք։ Երբ քայլերթի ծրագիրը կար եւ մոտավոր Մխիթար Հարապետյանն ասեց, քայլերթի արդյունքում հրավիրված հանրահավաքին կմասնակցի 4-5000 մարդ առավելագույնը իրազեկման 14 օրյա գործընթացից հետո, այդ ժամանակ պարոն Փաշինյանն ասաց, եթե 4000-ից 5000 մարդ կա ազատության հրապարակ, ապա ես հեղափոխությունը կհասցնեմ իր ավարտին։ Դա եղել է մարտ ամսվա սկզբին։ Իրար մեջ կպին բռնած կանգնում ենք եւ նրանք մեր աչքերի մեջ պետք է տեսնեն Սերժ Սարգսյանի պարտությունը։ Եթե երբևէ ինձ կյանքում հարցնեն, երբևէ զգացել ես վախ կամ վտանգ, իրական վտանգ, ես կասեմ, ես զգացել եմ Մաչու Պիկչուից արդեն դեպի հաջորդ քաղաքը գնալու ճանապարհին, երբ որ մենք գնացքը բաց էինք թողել ու այդ գիշերը պետք է ստիպված կամ գիշեր էինք այդտեղ, որտեղ ոչ մի բան չկար, ինչ որ գյուղ է բավականին բարձր հարթության վրա, ցուրտ ու պատրաստված չէինք, կամ ընտրել էինք երկրորդ տարբերակը, ջունգլիի միջով ոտքով քայլել դեպի հաջորդ գյուղ, որտեղ ինչ-որ կերպ կարող էինք տաքսի վերցնել ու գնալ ուրիշ քաղաք։ 6 հոգով էինք ու գիշերվա ժամը 3-ին հեռախոսի լույսի տակ ջունգլիով արագ զինվորականի պես քայլելով 3 ժամ հասել ենք միջև հաջորդ գյուղը, ու երևի ես
կյանքում առաջին անգամ ռեալ վտանգ, որ կյանքս կարող եմ կորցնել տարբեր պատճառներով, կամ ինչ-որ վայրի կատաղած կենդանիների, կամ օծերի, կամ այդ կարգի ինչ-որ բաների պատճառով, ու նաև այնտեղ ապրող մարդկանց պատճառով, որովհետև գիշերվա ժամը 3-ին հաստատ տուրիստները գործուն են ջունգլիում, ու եթե ինչ-որ մեկին հանդիպեինք, չգիտեմ ինչ ավարտ կունենար։ Ես կյանքում ոչ մի բանից չեմ վախենում, բացի այդ պաուկներից ու այդ կենդանիներից, բլոճներից։ Իսկ սկզբանե որոշել էինք, որ պետք է մտնենք ռադիոտուն, բայց չգիտեի, որ ես մասնակցությունս պետք է ունենա։ Մեր ընկերներից մեկը եկավ ու ասեց, թող բոլոր գործերը գնում ենք։ Առանց հարցեր տալու գնացի, հետո ասեց գնում ենք ռադիոտուն, երբ որ մի խումբ մարդկանց մեջ ինչ-որ մի հատ ազատ տարածք կանեն, բոլորը շարժվում են դեպի այդ կողմ։ Ես արագ ճողոպրեցի, բարձացա վերև ու Վիկտորիա ցույց տվեցի, որ ես էստեղ եմ ու ոստիկանին հետևից եկա, ու վրես զենք պահեց։ Ես հիշում եմ, որ այդ պահը ինձ համար ամենաերկար պահերից մեկն էր կյանքումս, եւ որ Վարկյանը մի քանի տընց րոպե էր տևում իրականում։ Ես նայում էի ու չէի հավատում, որ ինքը կգրակի, որտեղ ինքն էլ վախեցած էր իրականում, հետո Նարեկ Հահրամանյանը եկավ ինձ գրկեց ու տարավ էր տեղից, հետո Նիկոլ Փաշինյանը եկավ ու ասեց, եթե կրակելու ես, ին վրա կրակի, որովհետև ես եմ ամեն ինչ սկսել։ Փողոցը որպես մեթոդ պայքարի, գիտեմ այնքան ժամանակ, ինչքան ինքս ինձ հիշում։ Ասում էինք, եթե դու ինքդ անձամբ լավ ես, այդ չի նշանակում, որ բոլորն են լավ։ Սոցիալական պատասխանատվություն էինք քարոզում, կոլեկտիվ մտածել էինք ուզում։ Ուզում էինք, որպեսզի ակտիվ քաղաքացի ունենանք, մարդ ունենանք, որը որ ըմբոստա, կամ իր ըմբոստությունը ռիսկով կարա ցույց տա, հա, այսինքն թույլատրելիության տարածք, ազատության կռիվ էր։ Ամսի 12-ի ակցիային մենք 8 հոգով փակեցինք Մաշտոցի պողոտան, 40 րոպե չենք թողնում, որ ոչ մի ավտոմեքենա անցնի։ Ոստիկան միացի։ Որից հեղափոխություն ինչ որ պահի ազդեցության տակ չի։ Ցանկացած նման process-ներ նախորդ process-ների շարունակությունն են ապահովում։ Ու եթե ասենք, որ մենք մի ամսում հեղափոխություն արեցինք, սուտ կլինի, այդպես չի։ Նախորդ բոլոր պայքարները, անկախ նրանից ովքեր են եղել պայքարի հենց կենտրոնում, ովքեր են առաջ տարել, տվելա դրական արդյունք։ Այս հեղափոխությունը երեք թե ոչ մեկին չարժի վերագրել տարբեր խմբերի, հեղափոխությունը կատարել է հայ ժողովուրդը և մեր քաղաքացիական պայմանագրկուսակցությունը չի կատարել հեղափոխությունը, այլ ընդամենը կազմակերպել և գործիքն է եղել ժողովրդի ձեռքին։ Քանի որ մենք համոզված ենք, որ Սերժ Սարգսյանը այդ քայլին չի գնա ու վերջ-վերջո կհասկանա իր սխալը, ինքը մնալու առանց գործի։ Ոնց կարա մարդը առանց գործի ապրել, մենք որոշեցինք մի փոքր X գումարով, թոշակով օգնել մարդուն, որպեսզի խեղճ մարդը կարողանա ապրի, ու որոշեցինք դրամահավաքը, ու բացառապես 10-20 դրամներով, որտեղ ինքը մենակ դրան էր արժանի, բայց մարդիկ այնքան լավ էին վերաբերում, իրենք բացի այդ գումարներից նաև ուրիշ բաներ էին լցնում, պոնչիկ, պերաշկի։ Շատերը իմիջելուց թեթև էին նայում այդ միջոցառմանը, բայց մենք մի խնդիր ունեինք՝ մասնակցային դարձնել, այդ վախի մթնոլորտը կոտրել, իսկ դրանով վախի մթնոլորտ կոտրվել է, ես վստահեցնում եմ, որ մարդ գալիս էր, ասում էր 10 դրամ տալիս եմ Սերժ Սարգսյանին, մենակ թե ասում էին թող գնա։ Մասնակցում են դրամակին, ուրախացել են, որ Սերժ Սարգսյանը թոշակի է գնալու։
Այսօր ես անում եմ իմ քայլը։ Ես անում եմ իմ քայլը այսօր։ Սա ուսի արկայծող ճանապարհ է։ Սա գրվող պատմություն է մինոր։ Ես պարտվել եմ քանիցս։ Եվ տեսել քմծի ծաղը ստի։ Բայց իմ կամքը ամուր է քարիցել։ Իմ ոգին հանձնվել չգիտի։ Երբ տեսնում եմ երկրի տարապանքը, ստահով ճարողի փարքսին, համզվում եմ կրկին, որ իմ ճանքն է, թակուղին, ճրթերու բանալին, նոր շունչ եմ ուզում, ու նոր կյանք, հին երկրիս համար, հուսահատ, ու դարձնել պիտ նրանք կարողը կարենանք, երջանիք, ու հզոր, ու ազատ, արդիելել եմ, գտել եմ շպիտս, եմ ձերքերս բաց, պազրվել, որ լույսի մարդը չողած պետի պես, կերտեմ ծնդության ժամը մեր, եմ մենակ չեմ, հալանում եմ, հայլում եմ, եմ մեր մեր տեղմով աչքերի մեր, ույսի արեկակ եմ թայլում, այսօր մենք անում ենք մեր քայլը, մենք անում ենք մեր քայլը այսօր, սա պատվով հաղթրացած ճանապարհ է, սա ծնվով հաղթանակ է, մինոր! Երբ ճիշտ ասեմ, սկզբից թերահավատ եմ մի քիչ եղել, հատկապես որ հնարավոր է այդ ամենը չանել խաղաղ ճանապարհով. Ես մինչև վերջնի դեռ չի հավատում, որ ստացվել է։ Այ երբ որ կոնկրետ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյան տրվեց վարչապետ, այս նոր ժամանակ ծիծում ստացվեց։ Մինչև այդ նույնիսկ հրաժարական ելնել ես լիարժեք երջանիկ չէի։ Փոքր ժամանակ միշտ երազել եմ տիեզերագնաց լինեմ։ Միշտ մտածում էի, որ երբ որ մեծանամ, առաջինը Մարսի վրա ես եմ ոտ կստնելու։ Հայաստանը միջև հեղափոխությունը, երբ ես հիշում եմ, որ հաճախ էի գալիս ու ամենաառաջին բանը, որ աչքիս տեսանելի էր լինում, միշտ անգույնությունն էր։ Հայաստանը ինձ համար մոխրագույն երկիր էր։ Հեղափոխությունից հետո ինձ համար Հայաստանը դարձել է սարյանական դեղին, թե ինչքան ժամանակ այդպես կմնա չգիտեմ, բայց վառ ինտենսիվ դեղին։ Ռեստարտը իր առաջ դրված նպատակներն դեռ ամբողջովին չի հասել, ու հեղափոխական պրոցեսը ռեստարտի գործունեության ամենահամով լավ էջերից էր, բայց ոչ վերջին էջը։ Մենք դեռ շատ աշխատանք ունենք անելու, քանի որ մեր ռեստարտի ձևավորման ժամանակ այդ հայտարարված մանիֆեստի խնդիրները մենք չենք լուծել։ Դա ակադեմիական ազատությունն է, կրթության ուսանողների դասախոսների համար արժանապատի պատիվ պայմաններն է, համալսարանի կուսակցականացվածության այդ խնդիրը լուծելն է, ուսանողների դերը կառավարման հարցում մեծացնելն է, ու էլի մի քանի խնդիրներ։ Այդ խնդիրը մենք դեռ չենք լուծել, դա համար ռեստարտը դեռ շարունակում է ունեցող իրագործությունը։ Պետություն ենք կառուցում, ու այն պետությունը, որը որ մենք ենք ուսում։ Այնպես որ իրոք ոչ եմ անում, որ իր անկախ դժվարությունների եկեք կառավարություն, մեր հետ շատ հավես է։ Տեղափոխությունը դեռ նոր սկսել է։ Պետք է տեղ ունենա արժեքների հեղափոխություն, պետք է մարդկանց գիտակցությունների արդեն որպես քաղաքացու, արժանապատիվ, անկաշար քաղաքացու հեղափոխություն սկսվի իրենց մտածելակերպի մեջ ու ապրելակերպի մեջ, երբ որ այդ ամեն դրույթները լինեն, ինձ թվում է արդեն կարելի է համարել, որ հեղափոխությունը ստացվել է։ Այն պահից, երբ որ մենք անկարող կգտնվենք, երբ որ մեր կարիքը չի լինի, եւ ուրեմն կհայտնվեն այն Դավիթները եւ այն մյուս ընկերները, ովքեր մեզ ուղղակի կհեռացնեն, կամ մենք ինքներս խելոք գլուխներս ստեղծենք։ Ամենակարևոր բանը ռուկզակն է, ինքը նախ քո տունն է դառնում այդ ճանապարհության ընթացքում, եւ երկրորդը պետք է հարմար լինի, որովհետեւ շատ հաճախ սահման ես անցնում 9 ժամ, 8 ժամ քայլելով։ Ռուկզակս ընկերս է եղել, մարդիկ ինձ հաճախ հարցնում են, իսկ ոնց ես մենակ, մենակ ճանապարհում հարավային Ամերիկայում ամենավտանգավոր քաղաքներում եւ այլն։ Ես միշտ ասում եմ, որ ես մենակ չեմ ռուկզակիս հետ։
այն քարոզը, որ եղել է ամբողջ քայլերթի ցույցերի ժամանակ, սերն է եղել դեպի հայրենիք, դեպի այն կառույցներ, որոնք պաշտպանում են մեր հայրենիքը, դեպի ոստիկանություն, եւ հենց դա է մեր հաջողության գրավականը եղել։ Մենք ատելություն չենք տարածել, ատելություն չենք սերմանել մարդկանց մեջ, դրա համար էլ սերը հաղթեց։ Ինչքան ինձ հիշում եմ, երբ որ դրսում եմ եղել, երբևէ չեմ կարևորել, թե որտեղից եմ գալիս։ Ու երբևէ չեմ ուզեցել հատուկ նշեմ, որ ես Հայաստանից եմ, կամ առաջին քրիստոնեություն ընդունած երկրի ներկայացուցիչ եմ, կամ ինչ-որ մի հատուկ բան չի եղել, որ հատուկ ուզեցել եմ նշեմ, բայց հիմա այդ բալանսը փոխվել է, ու եթե շարունակեմ ճանապարհորդել, պարտադիր պետք է պատմեմ հեղափոխության մասին, պետք է պատմեմ, թե ինչ է հնարավոր անել ձեռքերը բաց քաղաքականությամբ առանց ուժի գործադրման, ու պետք է պատմեմ, որ ինչքան ժպիտներ ու հույս ու գույն է հաղորդել այն, ինչ ստացվեց ու ինչ արեցինք մենք այս վերջին ամիսների ընթացքում։